Ճերմակ դագաղի մեջ սպիտակ վիրակապով Տիգրանը նման չէ լուսանկարի ճպտացող փոքրիկ հրեշտակին։ Գյուղում պատմում են, որ վիրակապը թաքցնում է երեխայի սարսափելի սպիներով գլուխը։ Ասում են, հայրը նախքան խեղտամահանել է, ուժեղ խփել է փոքրիկի գլխին։ Կատարվածը ահա սարսուր ոճրագործություն է, ես կասեի եղեռնագործություն է, և ցավով եմ արձանագրում, որ սա կատարվում է մեր հայկական հասարակության կյանքում։ Տիգրանի մարմինը գտնելուց ներքին գործերի նախարարի սենսացիոն հայտարարությունից հետո, թե նախնական վարկածով հայրն է սպանել երեխային, ծափաթաղցիները երկու ճամբարի են բաժանվել։ Մի մասը վստահ է, որ հայրն է հրեշավոր հանցանքի հեղինակը։ Ասում են, թե այդ ընտանիքում երեխաների հանդեպ բռնություններ էլի են եղել։ Ըստ որոշ գյուղացիների, հայրը փոքրիկ Տիգրանին Սևանի ափին, անտառի մոտ է խեղտամահարել, մարմինը թաքցրել պարկի մեջ։ Ու այն օրերին, երբ բոլորը շունչները պահած սպասում էին հրաշքի, գիշերները, երբ որոնողական աշխատանքները մթության պատճառով մինչև լուսաբաց դադարեցվել են, տեղից տեղ է տարել մարմինը, 10 մատի պես իմանալով գյուղի տարածքը։ Գյուղացիների մի մասի կարծիքով էլ անհնար է, որ Տիգրանի ֆիզիկական ու հոգեբանական ակնհայտ խնդիրներ ունեցող հայրը այնքան ճարպկություն ունենար, որ կարողանար հարյուրավոր ոստիկանների ձեռքից պլստալ։ Գուցե Տիգրանին ուրիշն է սպանել, կամ որոնումների առաջին օրերին փոքրիկը իրոք ողջ է եղել, խճճվել են ծափաթաղում։ Այնքան հնարավոր չի, բայց կինոլոգները, դրոնները, այ բալա։ Եթե տնայեք ընդեղ ասակցելու տեղ չկար։ Այն դեպի Սևան այդ պլաշատկին, սա մեքենաներ էին։ Չի, ես չեմ կարծում, որ ինքը մի հատ էլ կոմենտ էին գրել, ասում մի հատ դե հիվանդոտ մարդ, ասում հիվանդի վրա կգցեն ու կանցնի կդնայել։ 7 օր ինքը ոնց է այդքան հեշտ է, ամբողջը գիտեք տեսակ որ գրիշներն էին ստուգում, կալոդեսն են ջուրը հանել ստուգել։ Անհնար էր, որ շները զգացած չլինեին արևի տակ օրերով մնացած դիակի հոտը։ Տիգրանի մայրն ասում է, այս հարցերից ոչ մեկի պատասխանը չգիտի։ Ամուսինն իրեն ոչինչ չի ասել, ոչինչ չի իմացել։ Եթե իմանայինք, կկանխեինք, ասում է Տիգրանի տատը։ Եթե իմանայինք, կկանխեինք, չգիտենք, ասում եմ։ Ոնց ասենք, չգիտենք։ Գյուղում մարզում լավ են իմացել այս ընտանիքի դրությունը։ Պետական աջակցությունը սահմանափակվել է մի քանի զույգ կոշիկով, մի քանի արկղ սնունդով։ Հատուկ ռազմավարություն է պետք այդպիսի ընտանիքների համար, ասում է Մարտունու կանանց համայնքային խորհրդի նախագահը։ Այդ ընտանիքի համար պետք է ահագին լուրջ ռազմավարություն մշակվեր։ Այդ օրաքրոջ ընտանիքը պատկերացնում եք դրանից մի փոքր ներքև կողմի մեջ է ապրում։ Ամառն դեղ ապրում են, իբր սա տունն է, ծմերել տեղափոխվում են ստեղ այդ մի սենյակ ու այդ մի սրահը որ կար։ Գիտեմ որ ինքը եղել է ուշադրության կենտրոնում, այդպես չի որ իրան աչքաթող են արել։ Իսկ Տիգրանի քույրերն ու եղբայրները ում խնամքին են մնալու։ Այսօր Գեղարքունիքի մարզպետարանը խնամակալության եւ հոգաբարձության մարմնի հրատապ նիստ է արել։ Որոշում են ծնողական իրավունքից զրկել սպանված երեխայի հորն ու մորը։ Այսօր ես խոսեցի մարզպետի տեղակալի հետ, ասեցի կարող ենք իրազեկման հանդիպումներ անել բռնությունների վերաբերյալ, որովհետև պարզվեց, որ այդ ընտանիքում միշտ վեճեր են եղել ընտանեկան եւ այլն։ Մենք չենք իմացել, մենք էլ աջակցման կենտրոն ենք։ Ասեց, որ այսօր ոնց որ թե առողջապահության վարչության պետը, մարզպետարանի պետք է գնան համայնք եւ խոսեն երեխաների հետագա ճակատագրի մասին։ Տիգրանի կալանավորված հայրը չի մասնակցել որդու հուղարկավորությանը։ Եկեղեցական կարգով կանայք Տիգրանի շիրիմին այցի կգնան էգնահողին վաղը։ Փոքրիկ հրեշտակի եղբայրները խաղում են բակում, չկրահելով էլ, ինչու են հենց Տիգրանի նկարը կախել պատին։ Մեծերը կովերին են արածեցնելու տարել։ Երեխաների մորական տատը կարտոֆիլ է մաքրում մի շնչով փոքրացած ընտանիքի համար։ Գայանե Մովսիսյան, Հենրիկ Համազասպյան, Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։